Ներդրողները պետք է հետևեն նաև այն ընկերությունների ֆինանսական հաշվետվություններին, որտեղ որ իրենք ուզում են ներդրում կատարել։ Բորսաներում ցուցակված ընկերությունները եռամսյակային կամ տարեկան պարբերականությամբ հրապարակում են հաշվետվություններ, որտեղ որ արտացոլվում են իրենց ֆինանսական արդյունքները, շահույթի մակարդակը, կապիտալի կառուցվածքը եւ այլն։ Ինչպես նաև ներդրողները պետք է ուշադրություն դարձնեն կարգավորող մարմինների կողմից հրապարակվող ցուցանիշներին եւ հաշվետվություններին, մակրոտեսական ցուցանիշների վերաբերյալ, ինչպես արդեն նշեցինք, մակրոտեսական ցուցանիշները նաև իրենց ազդեցությունն են ունենում արժեթղթերի գների կամ այլ ակտիվների գների վրա։ Կենտրոնական բանկի կողմից հրապարակվող դրամավարկային քաղաքականության հաշվետվությունները նույնպես կարևոր են, տոկոսադրույքների փոփոխություն, որոնք արտահայտում են տոկոսադրույքների փոփոխությունները, շուկայի վրա ազդելու իրենց գործիքների մասին են տեղեկատվություն տրամադրում։ Ինչպես նաև ներդրողները պետք է հետևեն ընկերությունների մամլո հաղորդագրություններին, պաշտոնական հայտարարություններին, ընկերության կարելի լինի վաճառքների ծավալների վերաբերյալ, հեռանկարային զարգացման ուղղությունների վերաբերյալ, ղեկավարների փոփոխությունների վերաբերյալ կամ ղեկավարների որոշումներին պետք է հետևեն նաև, եւ այս ամենը հնարավորություն տալիս, որպեսզի ներդրողները գնահատեն տվյալ ընկերությունների հեռանկարները, ռիսկերը եւ ավելի ճիշտ ներդրումային որոշումներ կայացնեն։